Նաև նշված ենթակառուցվածքների մասով հիմա մենք երրորդ բանախոսին աղեկին, որը անվտանգության քաղաքականության վերաբերյալ կենտրոնի ղեկավարն է, շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար, որ ես ելույթ եմ ունենալու եւ ես ուզում եմ ավելի շատ կենտրոնանալ ռազմավարական իրավիճակի վրա կապի տեսանկյունից, որը նաև ազդում է ԵՄ-ի եւ արևելյան գործընկերության միջև կապին եւ ես ուզում եմ ցույց տալ էկրանին քարտեզը, կարծում եմ, որ այդ էկրանին քարտեզը տեսնելը շատ ավելի աշխարհի քարտեզը շատ ավելի գեղեցիկ կլինի, մենք տեսնում ենք, որ գլոբալ կամ համաշխարհային կապերը ավելի խաթարվել են երկրորդ համաշխարհային պատերազմից հետո եւ իհարկե ազդել է Չինաստանի եւ Հնդկաստանի միջև եւ այս բան ասել է արտերի Չինաստանի պարագայում Ռուսաստանի կողմից ղեկավարվող տարածքը մենք գիտենք, որ այս համար Ռուսաստանի վերևի հյուսային հատվածն այս բանը փակեն եւ Բաբել-Մանդեբի տարածքի ընթացքով հուտիսի հարձակումների պատճառով, որը 2024-25 թվականին ստիպված էր անցներ Աֆրիկայով եւ պետք է ավելի ծախսատար լինելու եւ ավելի թանկ տրանսպորտային միջոցների կարիք է լինելու եւ այս հյուսային օվկիանիկ երթուղին, որ անցնում է Արկտիկական օվկիանոսով եւ որը փակ է տարվա կես ընթացքում, իսկ մնացած կես ընթացքում կախված է Ռուսաստանից եւ սա այն իրավիճակը չէ, որում մենք ուզում ենք մեզ գտնել, հայտնաբերել եւ Թուրքիա, Իրան, Պակիստանը հայտնաբերեցին, որ նրանք ուզում են այս հարավային երկաթգծային ճանապարհը Չինաստանի եւ Եվրոպական միության միջև լինի, որը կարծես երազանքի զրույց է եւ ոչ թե իրատեսական մոտեցում է նախ առաջին այն պատճառով, որ անվտանգության նկատառումներով եւ Պակիստանի տարածքի պատճառով եւ նաեւ լոգիստիկ ներդրումների եւ լուծումների բացակայության պատճառով տեղում, որտեղ չկա ուղիղ կապ, որովհետեւ եթե օրինակ Թուրքիայում Վանալիչի մոտ չկա երկաթգծային կապ եւ դու պետք է անցնես Վանալիչը նավով, որը բավականին թանկ է եւ այժմ սա բերում է մեզ մի իրավիճակի, երբ բոլորը խոսում են ամենատարբեր կապերի նախաձեռնությունների մասին, ինչպես օրինակ միջանցքը Սև ծովի ճանապարհը, բայց բոլորը անցնում են հարավային Կովկասով եւ կենտրոնական Ասիայով եւ ամբողջ գաղափարն այն է, որ պետք է մի բան ունենալ, որը անցնելու է Չինաստան, Ղազախստանով, նաեւ Ակտաուի նավահանգստով, Կասպիցովով եւ այնուհետեւ Բաքուով մտնի հարավային Կովկաս եւ այստեղ ամենակարևոր եւ ամենահետաքրքիր մասն է սկսվում, որովհետեւ գաղափարի մի մասն այն է, որ պետք է անցնել այս բոլոր կապերը Վրաստանի միջոցով եւ իսկ խնդրեմ, որպեսզի հարավային Կովկասի քարտեզը դրվի էկրանին եւ այնուհետեւ Վրաստանից Սև ծովի նավահանգստից դեպի Եվրոպա եւ ինչպիսին է ընտրահայրուց գաղափարային է, որ դա կարողություններ եւ ռեժիմը կփոխի երկրորդ անգամով, որտեղ եւ Ակտաու անցնելու ժամանակ պետք է Կասպի ծովով անցնել եւ հարավային Կովկասի միջոցով եւ դա եւս մեկ կարևոր կարողություն է, որը բարձրացնում է լոգիստիկայի գինը Նաև լրացուցիչ կերպով Սևծովյան տարածաշրջանը այս պահին աննախադեպ մակարդակի խաթարման մեջ է երկրորդ եւ սա անվտանգ չէ, որպեսզի կարողանան այնտեղով անցկացնել բեռներ կոնապակը եւ սա բերում է մեզ մեկ այլ մտքի, որ դա մեկ ճանապարհի գաղափարն է Եվ որ ենթակառուցվածքն է մտնում են հարավային Կովկաս, դա չի գնալու Սևծով, այլ դեպի Թուրքիա եւ Թուրքիայով դեպի Եվրոպա, այսինքն Թուրքիայի երկաթգծային այնուհետև հյուսային ծովափ եւ դեպի Եվրոպական միություն։ Սա առաջին հերթին նվազեցնում է ծախսը, որովհետեւ այս դեպքում մենք փոխում ենք ընդամենը մեկ ճանապարհ, այսինքն մենակ Կասպից ծովը եւ սա առավել անվտանգ է, որովհետեւ մենք չենք մտնում Սև ծով գոնե այս պահին եւ նաեւ ես կխնդրեմ, որպեսզի հարավային Կովկասի քարտեզը դնեն էկրանին եւ մեկը գոտի ճանապարհի նախագծով կա հնարավորություն, թե ինչպես մենք դա կարող ենք կատարել։ Առաջինը Վրացական երկաթգծի միջոցով է, որը այժմ գոյություն ունի, որպեսզի կարողանա կապի Բաքուն այսինքն վրացական եւ ադրբեջանական եւ թուրքական երկաթգծերը եւ թրիպի միջոցով, որի
որը Վաշինգտոնում է հայտարարվել, որը կապել Թուրքիան Նախիջևանը, այսինքն Հայաստանի հարավային հատվածով դեպի Ադրբեջան, որը ունի իր դրական եւ բացասական կողմերը եւս, որովհետեւ այն ավելի կարճ է, քան վրացական ճանապարհը, բայց այն ավելի շատ մոտ է Իրանի սահմանին, ինչը եւս անվտանգության սպառնալիք կարող է դիտարկվել այդ միջազգային համատեքստում, բայց նաև մեկ այլ հնարավորություն, որը չի իրականացվում այս պահին, Եվրոպական միությունը կարող է գտնել, այսինքն կարող է դերակատար լինել եւ ոչ թե փորձելով օրինակ Ամերիկա եւ այլ դերակատարներ ներգրավելու եւ այս ճանապարհը հյուսիսային ուղին է Հայաստանի միջոցով, որը կապելու է Կարսը Թուրքիայում, Գյումրի, Վանաձոր, Իջևան եւ հյուսիսային հատվածում եւ Ղազախ քաղաքը Ադրբեջանում։ Սա Կարսն է Թուրքիայում, Գյումրին, Վանաձորը, Իջևանը Հայաստանի հյուսիսային հատվածում դեպի Ղազախը Ադրբեջանում։ Սա ամենակարճ հնարավոր կապն է, որը անցնում է հարավային Կովկասով եւ սա ամենակարճ ճանապարհն է, որը կապելու է Թուրքիան Ադրբեջանին եւ ամենակարևորն այն է, որ Եվրոպան կապելու է կենտրոնական Ասիային, այսինքն Բաքուում։ Եվ 150 կիլոմետր ավելի կարճ է, քան վրացական երթուղին եւ ավելի կարճ է, քան Թրիպը։ Եվ Ուրսուլա ֆոն դեր Լայնը հայտարարեց, որ կենտրոնական Ասիայի ապագան կախված է Հայաստանի սահմանների բացման հետ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, հենց սա նկատի ուներ, սրա մասին էր խոսում, այսինքն ամենակարճ հնարավոր կապը Եվրոպայի եւ Չինաստանի միջեւ, նաեւ Եվրոպայի եւ կենտրոնական Ասիայի միջեւ հենց ընկած է Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ եւ այս երեք երկրների միջև հարաբերությունների կարգավորման, նորմալացման միջև եւ ոչ միայն ինտեգրում եւ խաղաղություն տարածաշրջանում, այլև գլոբալ համաշխարհային առևտրին կխտանե եւ նաեւ գումարների վաստակմանը, որը մենք պետք է նաեւ մենք հետաքրքրված լինենք։ Այստեղ Եմեն կարող է շատ ավելի մեծ դերակատարում ունենալ հարավային Կովկասում ներդրումների միջոցով, այն ծրագրերի միջոցով, որոնք նա կարող է առաջ մղել, հատկապես եթե մենք համեմատում ենք ամերիկյան նախաձեռնությունը Թրիպի հետ եւ իմ խորհուրդը կլինի ոչ թե չհետևել ամերիկացիներին իրենց ծրագրերով, այլ ստեղծել եւ առաջ մղել ձեր իսկ ծրագրերը, որովհետեւ ամերիկացիները արդեն իսկ ներդրումները կատարել են եւ արդեն սկսել են իրենց ծրագրերը հարավային հատվածում Հայաստանի հարավային մասում, որը շատ կարևոր ծրագիր է եւ այն իրականացվելու է եւ չափազանց կարևոր այն Ադրբեջանի համար, Թուրքիայի համար, նաեւ Հայաստանի համար, բայց տնտեսական առումով ամենակարևոր ծրագիրը, նաեւ Եվրոպայի համար ամենակարճ ճանապարհը մտնելու կենտրոնական Ասիա, հասնելու Չինաստան, ցամաքային կապով, դա Հայաստանի հյուսիսային մասով է, սա տեղի կունենա ինչ-որ մի օր եւ նորմալացման եւ Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ հարաբերությունների կարգավորման ընթացքում, որը հենց հիմա տեղի ունենում, անխուսափելի զարգացում է եւ շատ դերակատարներ հետաքրքրված կլինեն ունենալու իրենց մեջամտությունը սրան, օրինակ Ռուսաստանը, որովհետեւ սա հենց միակ մրցակից ծրագիրն է եղած ռուսական լոգիստիկա, որ անցնում է Սիբիրով եւ միացնում է Եվրոպան Չինաստանին, միգուցե պետք է շրջափակել դա եւ Եմեն եւ Ռուսաստան այդքան էլ գործընկերներ չեն հանդիսանում այս նախաձեռնության շրջանակներում, այլ հանդես են գալիս որպես մրցակիցներ։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի համար մեծապես հետաքրքիր եւ կարեւոր կլինի նաեւ ներգրավվել Եվրոպական միության այս ծրագրերում, որովհետեւ Ռուսաստանի Միացյալ Նահանգների ներկայությունը նաև տարածաշրջանային ուժերի ներկայացությունը, այսինքն հարավ-կովկասյան երկրները հետաքրքրված կլինեն հավասարակշռելու ուժերը, որը կարող է լինել նաև Եմեն արդեն իսկ տեղում է, որովհետև մենք ունենք դիտորդական առաքելությունը, վրացական սահմանին, այսինքն ներդրումները եւ քաղաքական մոտեցումները եւ ծրագրերը պետք է հաջորդեն։ Շատ շնորհակալ եմ մենք եկել ենք այստեղ եւ ես իմ երեխաներին նաեւ պատմում էի Ասկոտական այ մասին եւ շատ շնորհակալ եմ, որ դուք ներկայացրիք եւ հիմա նորից ուզում եմ հարթակը բացել հարցերի համար, ունեք հարցեր մեր հյուրերի ինչպես նաեւ բանախոսների համար։ Դուք